Ես ականավոր մատենագիր Ղազար Փարպեցին եմ։ Վահան Մամիկոնյանը հանձնարարել է ինձ շարունակել Փավստոս Բուզանդին և շարադրել չորրորդ դարի վերջին և հինգերորդ դարում Հայաստանի քաղաքական ու եկեղեցական պատմությունը մեկ հիմնական նպատակով։ Որպեսզի շատ մարդիկ, լսելով առաքինի հոգևորականների վարքը, ցանկանան նրանց ճգնություններին նմանվող լինել։ Եվ քաջերը, լսելով իրենցից ավելի առաջ ուրիշ քաջարիների գործերը, ազգին անվանի հիշատակ թողնեն իրենցից հետո։ Իսկ ծուլերն ու վախկոտները, նայելով իրենց ու լսելով ուրիշների նախատինքները, բարի նախանձով ոգևորված աշխատեն լավանալ։ Ահա խոսքերի վայելուչ դասավորությամբ, ինչպես պահանջում է կանոնավոր գիտությունը, գրեցի պատմական ու գիտական առումով մեծարժեք «Պատմություն Հայոց» երկը։